Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը Պոլիտիկայում YouTube-յան ալիքի եթերում, այսօր աշխատանքային օր է եւ այսօր, ինչպես ամեն աշխատանքային օր, ձեզ ենք ներկայացնելու օրվա մամուլի կարևորագույն հրապարակումները։ Իրավունք թերթը գրում է. ըստ մերձիշխանական աղբյուրների կառավարությունից բոլոր մարզպետներին եւ համայնքապետերին հրահանգ է իջեցվել աչքները 4 արած հետեւել աշխատակազմին տեղակալներից մինչեւ հավաքարար հարկ եղած դեպքում ժուճոկներ տեղադրել, որ հասկանանք ով ում բարեկամն է։ Ըստ նույն աղբյուրի համայնքապետական բոլոր կառույցներում փնտրվում են այսպես ասած կռիսներ։ Փաստ օրաթերթը գրում է. 3 առավոտվանից Գյումրիում ծավալված իրադարձությունները հերթական անգամ եկան հաստատելու Փաշինյանի ժողովրդավարական բաստիոնի չգոյությունն ու Հայաստանում բացարձակ ոստիկանական ռեպրեսիոն ռեժիմի անթակույց ամրապնդումը։ Խնդիրն ինքնին բազմաշերտ է, ուստի այդպես էլ այն դիտարկենք։ Երևույթի քաղաքական շերտը միանգամայն պարզ տեսանելի է, այն, որ Նիկոլ Փաշինյանն ու ԿՊ-ն ոչ մի կերպ չեն կարողանում մարսել Գյումրու թիմ ընտրություններում պարտվելու իրողությունը, ավելին պատրաստվում են արդեն փորձված տարբերակներից որևէ մեկով փոխել ընտրության արդյունքները, ակնհայտ է։ Ավելին Փաշինյանն ինքն օրերս բաց հայտարարեց, որ ամեն գնով պիտի դա անեն։ Ասած թյուրիմացություն է, որ Վարդան Ղուկասյանն է Գյումրու քաղաքապետ եւ պիտի այդ սխալը շտկեն։ Չոր փաստեր Փաշինյանն ու ԿՊ-ն տեղական ընտրություններում պարտվել են մի շարք համայնքներում, իսկ այս տարվա գարնանը պարտվեցին Փարաքարում եւ Գյումրիում։ Նախորդ դեպքերում օրինակ Վանաձորում կալանավորեցին ընտրված քաղաքապետին, Ալավերդիում իշխանությունը ԿՊ-ն զավթեց ոստիկանական զոռբայությամբ, այլ տեղերում դիմեցին հետընտրական մանիպուլյացիաների եւ էլի խեղաթյուրեցին քաղաքացիների ընտրության արդյունքները։ Գյումրու թիմ ընտրություններից հետո ընդդիմադիր ուժերի փոխհամաձայնությամբ քաղաքապետ ընտրվեց Վարդան Ղուկասյանը։ Վարդան Ղուկասյանին առնչվող այս գործի հիման վրա իշխանությունները բավական լայնամասշտաբ, այսպես քարոզչական արշավ են սկսել ընդդիմադիրների դեմ, բայց մի բան ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանին հաջողվել է այնպիսի ջրբաժան անցկացնել հանրության մեջ, բաժանել իրեն հավատացողների ու չհավատացողների, որ իշխանությունները ինչ ձայնագրություն էլ հրապարակեն, միևնույնն է իրենց չեն հավատալու, եւ այո, իրենք վստահություն չեն ներշնչում։ Մենք տեսանք, թե հոգեվորականների գործով Սամվել Կարապետյանի իբրև թե հանրավակներին շահագրգռելու հետ կապված ինչպիսի կեղծ ձայնագրություններ են, մոնտաժված ձայնագրություններ են շրջանառվում, եւ հիմա էլ որևէ մեկը չի կարող պնդել, որ այս ձայնագրությունը, որ հրապարակեցին եւ որի հիման վրա Վարդան Ղուկասյանին տարան կալանքի, մոնտաժված չէ կամ ընդհանրապես սարքված չէ։ Այնպես որ Փաշինյանը վաստակել է այս անվստահությունը եւ բնականաբար իրենց կողմից տարվող այս տեղեկատվական արշավը ընդդիմադիր տրամադրություններ ունեցող քաղաքացիների վրա պիտի որ ազդեցություն չունենա, արդեն ասացի այն հիմքով, որ իրենց նկատմամբ ուղղակի չկա վստահություն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Մեծի տան Կիլիկիո կաթողիկոս Արամ Ան Հայաստան է գործուղել Շահան arczepiskopos Սարգսյանին վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի հետ բանակցություններ վարելու նպատակով։ Մեր ձևով շարժման ղեկավարը հայտարարեց, որ եկել են բանակցելու վարչապետի հետ, որպեսզի նա դադարեցնի ճնշումներն ու կաթողիկոսի գահանկեցության ակցիան։ Այս տեղեկությունը տարածվեց այն բանից հետո, երբ հրապարակվեցին կառավարության կողմից տարածված լուսանկարներ վարչապետի պաշտոնը զբաղեցնողի, նախագահի պաշտոնը զբաղեցնողի հետ հանդիպումներից։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Հայ առաքելական եկեղեցու շրջանակներում անհանգստություն է նկատվում այս փաստի առիթով, որ Կիլիկիո կաթողիկոս Արամ Ան կարծես բավարար ջանքեր չի գործադրում կանխելու ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ի դեմ իրականացվող ճնշումները։ Նշում է, որ այս պահին Հայաստանի Հանրապետությունում կալանքի տակ են գտնվում 3 թեմական առաջնորդներ՝ Միքայել եւ Բագրատ arczepiskoposները, ինչպես նաեւ եպիսկոպոս Պրոշյանը։ Նիկոլ Փաշինյանին ընդհանրապես անիմաստ է որևէ բանում համոզել կամ բանակցել իր հետ, եթե իրականում Արամակաթողիկոսի վանագնացը այդ նպատակով է եկել, ապա զուր ջանքեր են գործադրվում։ Մյուս կողմից Վեհափառ Հայրապետին Նիկոլ Փաշինյանը չի կարող հեռացնել կաթողիկոսի աթոռից, կաթողիկոսական աթոռից, եթե դա ինքը Վեհափառ Հայրապետը չցանկանա։ Փաշինյանը գործիքներ չունի ուղղակի։ Ինքը կարող է ապօրինությունների գնալ, Նիկոլ Փաշինյանը կարող է այո նաև բախումներ հրահարել, բայց կաթողիկոսին հեռացնել կաթողիկոսական գահից նման լիազորություններ չունի։ Եվ ահա այստեղ է, որ պետք է հիշենք այն վերլուծությունը, որ Արլենք առաջին իսկ օրվանից Նիկոլ Փաշինյանի նպատակը
տեղեկատվական շանտաժով, այս հոգեբանական ճնշումներով Գարեգին երկրորդին այդ աթոռից հեռացնելն է։ Ինքը դա իր համար լավագույն տարբերակը կհամարի, որ այս շանտաժով, մանիպուլյացիաներով, ու հայկական ժամանակի ոճով մի խոսքով հասնի նրան, որ Գարեգին երկրորդը ինքը որոշի կամ այդպես հայտարարի, որ ինքը որոշում է թողնել կաթողիկոսական գահը, որովհետև Նիկոլ Փաշինյանն էլ է լավ հասկանում, ինքը գործիքներ չունի կաթողիկոսին հեռացնելու։ Եկեղեցում էլ այո, կարող է գտնել նվազ թվով աջակիցներ, բայց այդ թիվը չի կարող այնպիսի պատկեր ստեղծել, որ եպիսկոպոսած ժողովը կարողանա կաթողիկոսի դեմ որոշում ներկայացնել։ Մյուս կողմից շատ մոտ են համապետական ընտրությունները եւ Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ էլ չունի, այսինքն ինքը պիտի իր առաջխնդիրը դրված միջև համապետական ընտրություններ լուծել այդ հարցը։ Այստեղ պետք է կարծում այդ տրամադրվածությունը կա, համենայն դեպս Կիրակի օրվա այդ եկեղեցական ժողովից հետո ես այդպիսի մեսիջ ստացա, որ կաթողիկոսը իր դիրքերում է եւ չի զիջելու այդ դիրքը։ Եվ ինչ էլ որ անի Փաշինյանը, այստեղ հանրությունը, քաղաքացիները, չգիտեմ, լրագրողներ, քաղաքական գործիչներ, փորձագետներ պիտի մի բան անեն, տեղեկատվական առումով աջակցեն Մայրաթոռին, չեզոքացնելու Փաշինյանի քարոզչական հարձակումները։ Մյուս կողմից իշխանական դաշտից քարոզչական դաշտ նետված թեզերը պիտի չսպասարկվեն, եւ այս առումով օրինակ ինձ զարմացնում է, որ ընդդիմադիր падգամավոր լրատվամիջոցի չեմ թիրախավորում, ուղղակի հարց եմ տալիս Թագուհի Թովմասյանին հրապարակային, թե ինչու է եկեղեցու դեմ ամենասրիկայական վարքագիծ ունեցող այդ Արամ Զավենովնայի կուսակցության Էջմիածնի թեկնածուն հայտնվում իրենց եթերում եւ մեկնաբանություններ տալիս եկեղեցականների դեմ։ Ի վերջո հասկանալի է, չէ՞, ջրբաժան է քաշված։ Դուք չեք տեսնի որևէ դեպք, որ իշխանությունները իրենց օրակարգից շեղվեն։ Այստեղ անհասկանալի է, թե ընդդիմությունն ինչու է այդ օրակարգից շեղվում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. ընդդիմությունը մեկ տարի համար քարկոծող իշխանությունները, որ իրենց շուրջ իդեալական քաղաքական ուժի փուչիկ են ստեղծել, իրական կյանքում ամենևին էլ իդեալական չեն։ ԿՊԱ-ականների լավագույն կադրերը ՀՀԿ-ականներն են, կուսակցության փոխնախագահ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան, Էջմիածնի համայնքապետի պաշտոնի համար պայքարող ԺՊ Արգիշտի Մեխակյան։ Օրերս համացանցում լուրեր տարածվեցին, որ նախկինում Մեխակյանը պետական համակարգը լքել է կաշառք վերցնելու հիմքով։ Հրապարակման մեջ մասնավորապես ասվում է. թերևս քչերին է հայտնի, որ 2017 թվականին Արգիշտի Մեխակյանը աշխատել է էներգետիկա եւ բնական պաշարների նախարարի օգնական, $25,000 կաշառք է վերցրել եւ իր վերադասին մասնաբաժին չի տվել, որի համար հեռացվել է աշխատանքից։ Պրոշ անելով Սերժ Սարգսյանին 2018 թվականին լծվեց Նիկոլի Սայլին, կաշառակերներով լծված նախկին համակարգը հեռացնելով աշխատանքից Արգիշտին հասկացրել է նրան, որ Արգիշտի վերցրած $25,000 կաշառքից բաժին չտալու ողջ գումարը գրպանելու համար դու նախարարի օգնականի աթոռը լքելու ես ընդմիշտ։ Փորձել են քրգործ հարուցել այս առնչությամբ, սակայն միջնորդել են որպես նահատակված ազատամարտիկի որդու խնայել։ Այսպես սա հետաքրքիր շրջադարձ էր, օրերս ես մի թողարկում էի նկարել ի պատասխան Ռուբեն Ռուբինյանի այն հայտարարության, որ Արման Թաթոյանը Սերժ Սարգսյանի կադրն է, որովհետև Սերժ Սարգսյանի ժամանակ փոխնախարար է աշխատել, այստեղ համաձայն եմ Ռուբեն Ռուբինյանի հետ, բայց ահա ես ներկայացրել էի ԿՊԱ-ական իշխանության մի շարք ներկայացուցիչներ, որոնք Սերժ Սարգսյանի ժամանակ եւս պաշտոններ են զբաղեցրել եւ ահա նաեւ Արգիշտի Մեխակյանը փաստորեն եւս Սերժ Սարգսյանի կադրն է։ Հրապարակ օրաթերթը գրում է. իշխանությունն առաջնորդվում է խրախճանք ժանտախտի ժամանակ սկզբունքով, շաբաթ օրը Սյունիքի մարզի տեղ Սահմանամերձ գյուղի Ուրցասար բարձունքում տեղադրվել է Հայաստանի Հանրապետությունում ամենաբարձր դրոշը, որի համար ըստ համայնքապետարանի աղբյուրի 14 միլիոն դրամ է հատկացվել հարակից տարածքը կարգի բերելու, հողաթումբը հարթեցնելու եւ նմանատիպ այլ աշխատանքների համար։ Ուրցասարը տեղակայված է տեղ եւ Քարաշեն բնակավայրերի միջև։
Հաստ օրաթերթը գրում է. մեր ձևով շարժման շաբաթօրյա հանրավակն ու դրան հաջորդած երթը իսկապես տպավորիչ էին։ Տպավորիչ էր նաև դեպի Էջմիածին մայրաթոռ կատարած հոկտեմբերի 19-ի ուխտագնացությունը, բայց խոսքն այս պարագայում բուն հանրահավաքի մասին չէ, այլ դրա հետևանքների։ Նախ ուշադրություն գրավեցին իշխանությունների եւ նրանց հետ ասոցացվող շրջանակների արձագանքները, այն որ նրանք փորձելու էին ամեն կերպ նսեմացնել ու վարկաբեկել ոչ մի կասկած չկար, բայց որ այդքան անճար, նույնիսկ անճարակ կգտնվեն, մի փոքր անսպասելի էր։ Ինչ փորձեց անել իշխանական քարոզչամեքենան։ Հին արդեն բոլորի քմծիծաղը շարժող հնարքի դիմեցին։ Հանրահավաքից մոտ 1 կամ կես ժամ առաջ թռչնաթռիչք բարձրությունից օպերայի հրապարակի կադրեր տարածեցին, կանխատեսելի մակագրությամբ, թե հրապարակում մարդ չկա եւ այն դատարկ է։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Վեդի համայնքի Գինևետ գյուղում հոկտեմբերի 13-ին տեղի է ունեցել նախնական հանրային լսումներ Օրդ գրուպ ՍՊ-ի կողմից ներկայացված Կարմիր Սարի կրաքարային մերգելների օգտակար հանածոյի արդյունահանման աշխատանքների վերաբերյալ։ Նշենք, որ այս ծրագիրը նախատեսում է նաև ցեմենտի գործարանի կառուցում, սա հանրային քննարկումների առաջին փուլն է։ Ըստ նախագծի հեղինակների նախատեսում է 25 միլիոն դրամի ներդրում, որն անհրաժեշտության դեպքում կարող է հասցվել մինչև 35 միլիոն դրամի։ Ես նախորդ անգամ էլ սա ընթերցեցի եւ կարծում եմ այստեղ թվերի անհամապատասխանություն կա։ Այդ 25 միլիոն դրամը գյուղացիները ուղղակի կարող են հավաքել եւ ներդնել եւ գյուղատնտեսության նման վնաս չհասցնել, բայց կարծում եմ այնուամենայնիվ դոլարի մասին է այստեղ։ Այս լսումներն անցնում էին լարված իրավիճակում, համայնքապետարանի աշխատակիցները կողմնակալ հայտարարություններ էին անում, կոնկրետ մեկը, ում եղբորորդին խորհրդարանում մարդու իրավունքներն է պաշտպանում։ Խոսքը Ռուստամ Բաքոյանի հորեղբոր Շամո Բաքոյանի մասին է, ով համայնքում այգիներ հիմնած ներդրողին Գևորգ Ավագյանին հանրային լսումների ժամանակ խոչընդոտել է, հարցեր հնչեցնել եւ բղավել է։ Դու կարաս կգնաս քո Դանիայում այդ ամեն ինչը անես, կարաս հենց հիմա էլ գնաս, գորգորալով ասել է Բաքոյանը։ Շամո Բաքոյանը եղել է հանրային լսման պատասխանատուն, լսումները վերածվել են բանավեճի, ապա լեզվակռվի, հետո ժամանել են բարեկային ծառայության աշխատակիցները։ Հրապարակ թերթը գրում է. Գյումրու օպերացիային զուգահեռ ՔՊԱ-ական պաշտոնյաները բանուգործը թողած 3 սինխրոն գրառումներ էին անում, Վարդան Ղուկասյանին որակելով թալանչի, կոռուպցիոներ, չսպասելով դատարանի որոշմանը, մոռանալով, որ Հայաստանը հռչակել են իրավական պետություն, եւ դա արվում էր ամենաբարձր մակարդակով ԱԺ Ռուբեն Ռուբինյանն էր, վարկյանը մեկ ստատուս գրում, էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն էր տարերքի մեջ, այն դեպքում, երբ քանի օր է Բեռնատարների վարորդները բողոքի ցույց են անում, պահանջելով, որ Ռուսաստան մուտքի արգելքները հաղթահարվեն։ Սոցհապնախարար Արսեն Թորոսյանը, ԿՊԱ-ական Մատյան Գունդը, անգամ ՀԵՑ-ի ինքնահռչակ կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանին էին ստիպել ստատուսներ գրել։ Վարդանիկ օպերացիային մեզ հասած տեղեկություններով նաև արցախցիներ են մասնակցել։ Հակակոռուպցիոն կոմիտեի օպերներից մեկը Ոմն Ա. Գրիգորյան, Արցախում հայտնի Չոլկա մականունով զինվորականի Արարատ Մելքումյանի փեսան է։ Նա ԱԱԾ փոխտնօրեն է եղել, 44 օրյայի ժամանակ Մարտունու ինքնապաշտպանությանն է մասնակցել։ Երեք հրապարակվեց նաև Միքայել Սրբազանի նամակը բանտից, որտեղ նաև հիշատակված էր իմ անունը, ուստի ես արտավորված եմ արձագանքել հրապարակային, արձագանքս 3 հրապարակել եմ, ուստի այսօր առիթից օգտվելով կընթերցեմ։ Առավոտյան ընկերներս ինձ ուղարկեցին ազնվագույն հայ հոգևորականի, խղճի բանտարկյալ գերաշնորհ Տեր Միքայել arczepiskopos Աճապահյանի նամակը, բանտից, որում նվաստը Սրբազանի օրհնությանն էր արժանացել։ Երկար էի մտածում, թե ինչպես արձագանքեմ այն պատվին, որին ինձ արժանացրել է բանտված, բայց ամենաազատ եւ խոնարհման արժանի Աստծո ճշմարտությունը տարածող ուսուցիչը։ Ես Բորիս Մուրազիս խորին երախտագիտությամբ եւ որդիական խոնարհությամբ եմ ընդունում ձեր օրհնությունը։ Ձեր յուրաքանչյուր խոսք պարտավորեցնում է մեզ շարունակել պայքարը ոչ թե ատելությամբ, այլ հավատքով ու արժանապատվությամբ, պաշտպանելու այն արժեքները, որոնց համար դուք այսօր անազատության մեջ եք։ Ձեր նման հոգևոր հայրերն են, որ մեզ մոտեցնում են Աստծո ճշմարտությանը։ Սրբազան հայր, ինձ համար ձեր խոսքը նույնքան ուժ եւ ազդեցություն ունի, որքան մեր հավատի հայրերից Շեյխ Հասան Իբն Շեյխ Ադի դարերի խորքից եկող պատգամները։ Աստված թող պահպանի ձեզ, զորացնի ձեր ոգին եւ շուտափույթ վերադարձնի ձեզ ձեր հոտին։ Եղբայրներ չարչարանքների եւ համբերության, որպես օրինակ ունեցեք մարգարեներին, որոնք խոսեցին Տիրոջ անունով։
Հակոբոս 5:10 Խոնարհաբար համբուրում եմ ձեր աչը։ Մինչև անցնենք միջազգային մամուլի հրապարակումներին, առաջարկում եմ գովազդային դադար եւ վերադառնանք։ Իսկ դու արդեն որոշել ես, թե որ երկրներ պիտի այցելես 2025 թվականին։ Եթե դու ես հոգնել օրեր շարունակ հարցումների անպատասխան մնալուց, դիմիր Travel with N տուրիստական գործակալություն, սպասեցնել չեն տա, անմիջապես կստանաս լավագույն առաջարկները, տուրփաթեթներ, ավիատոմսեր, հյուրանոցների լայն ընտրանի, էքսկուրսիաներ, սոցփաթեթի սպասարկում եւ ամենակարևորը 24/7 ձևաչափով բարեհամբույր սպասարկում։ Travel with N 095 89 20 48 Շնորհակալ եմ, որ շարունակում եք հետևել մեր եթերին, առաջարկում եմ բաժանորդագրվել մեր ալիքին եւ այսպես միջազգային մամուլի հրապարակումներ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Սպիտակ տան տարածքում սկսվել է պարահանդեսային դահլիճի շինարարությունը, NBC News-ը հաղորդում է, որ շենքի մի մասը քանդվում է, այդ նպատակով իրականացվում է վերանորոգում։ Շատ բարդ իրավիճակ է առաջանալու, Ուկրաինան պետք է պատրաստ լինի $2 միլիարդ գազ գտնելուն։ Կառավարությունը հասկանում է, որտեղից կարելի է այն վերցնել, այդ միջոցները որտեղից ներկրել գազը։ Այս մասին հայտնել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, փոխանցում են ուկրաինական լրատվամիջոցները։ Իսրայելի իշխանությունները հոկտեմբերի 20-ին բացել են Քերեմ Շալոմ եւ Քիուսֆիմ հսկիչ անցակետերը Գազայի հատվածի հետ սահմանի հարավում եւ կենտրոնական մասում։ Այդ մասին հաղորդել է Իսրայելի 12-րդ ալիքը։ Ըստ հեռուստաալիքի տվյալների, այդ երկու հսկիչ անցագրային կետերը հոկտեմբերի 19-ին փակվել էին այն բանից հետո, երբ նույն օրվա առավոտյան Անկլավի հարավի Ռաֆահ քաղաքի շրջանում արմատականների կողմից գնդակոծման հետևանքով սպանվել էր 2 իսրայելցի զինծառայող։ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը Ռուսաստանի նախագահի այցը Հունգարիա պատշաճ չի համարում, հաշվի առնելով, որ միջազգային քրեական դատարանը Վլադիմիր Պուտինի ձերբակալման հրաման է տվել։ Այս մասին Կալասն ասել է Լյուքսեմբուրգում ԵՄ երկրների արտաքին գործերի նախարարների հետ հանդիպման ժամանակ։ Հարցն այնն է, արդյոք սա ինչ-որ արդյունք կտա, թե ոչ, լրագրողների հետ զրույցում ասել է Կալասը։ ԵՄ դիվանագիտության ղեկավարը ողջունել է խաղաղության հասնելու ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ջանքերը, հավելելով, որ իրենք չեն տեսնում, որ Ռուսաստանը խաղաղություն է ցանկանում։ Այսօր այսքանն էինք առանձնացրել տեղական միջազգային մամուլի հրապարակումներից, կհանդիպենք վաղը։